տեքստիլ, կոշիկ, ոսկերչական, սննդանոթեր, գինեգործական, այլ տարբեր ոլորտներ եւ մեկստեղ հայկական ընկերություններին առաջարկում ենք համ մեկ ցուցահանդեսներ Հայաստան զարգացման հիմնադրամի ֆինանսավորման որոշակի մասը, գործարանների ֆոնդ ֆինանսավորման որոշակի մասը աջակցում ենք, օգնում ենք օրինակ դիստրիբյուտորներ, գտնել պարտներներ, որ կարողանան իրենց ապրանքը ծախել, եւ այս էքսպոյի ժամանակ 5 միլիարդ 391 միլիոն դրամի ֆայնալի հանդեպ ընդդեմ այս տարի։ Համեմատած անցած տարվա, սա կարևոր ցուցանիշը օպտիմիզացիայի տեսակետից, ոչ միայն ընդհանուր ծավալն է մեծացել կրկնապատկվել, այլ 24 միլիարդից դարձել 53 միլիարդ, այլ մենք ծախսել ենք նույն բյուջեը։ Այսինքն անցած տարի, եթե մենք ծախսում ենք 1 դրամ, դրա դիմաց Հայաստանի տնտեսությունը գտնվում է 10.7 դրամ արտահանման տեսքով։ Այս տարի մենք ծախսել ենք 1 դրամ, եւ ստացել ենք 23.8 դրամ։ Այս բյուջեից 2.4-6 այդ բյուջեից ֆինանսավորումն է։ 2-4-6 ներքին։ Այս մասը բյուջեի ֆինանսավորումն է։ Մնացածը արդեն պայմանագրի քանակն է, որ մտել է Հայաստանի տնտեսությունը։ Համարյա նույնն է, 230 քանի միլիոն է ստայն ծախսը, 210 միլիոն անցած տարի ծախսը։ Բայց կգնապատկել ենք արդյունքը։ Կուզենայի նաև նշել, որ Մոսկվայի մասնակցությունը